Ողջույն անգիրներիս, բարի երեկո, բարի լույս եւ առավոտի լույսով արեգակն արդար, ունեմ շատ կարևոր անդրադարձ կոմենտերի ընթացքում մեր ամենօրյա եւ այսպես ասած գրաֆիկով եւ կալենդարով ծանոթություններից հետո, որոնք անհրաժեշտ են, որ միշտ հիշեցնեմ, որովհետեւ ժամանակն է, որ կայանա հայկական լեգիոնի կորպուս, որը պետք է կայանա, որովհետեւ ազգիս 75+% 80-ից էլ ավել տոկոս դուրսը լինելով, մենք չունենք այլ ընտրանք, բացի այն իրականությունից, որ կայացնենք բանակ եւ իրականում ունենք իրավունք ավելի իրավական, քան այսօրվա ՆԱՏՕ-ի գոյություն ունենալը կամ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի։ Ունի հայ ժողովուրդն ու ազգը այդ իրավական իրավունքը, այլևս։ Եվ վերջի պատերազմը տվեց մեզ այդ օրինական եւ իրավական ուրեմն ընթացք տալու այդ քայլի իրավունքը, ընդհանրապես բոլոր չարթերներ կամ United Nations կապիկների ցիրկը իր բոլոր դրաֆտներով կամ ամեն ինչով ընդհանրապես այլևս հանդես գալու իրավունքից զրկվելով։ Նախարարի հերթին ինչպես միշտ փառքը անվան հոր եւ որդու եւ հոգուն սրբո ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավ ընդ աչքն մեր հոր եւ գալիս է անգինաս պիտի խնդրեմ մեկնումեկդ գրեք տեսնեմ լավ լսվում է այս անգամ էլ նորից որովհետեւ մենք վերջերս խնդիրներ եմ ունենում մի քիչ so պիտի խնդրեմ ինձ մեկ վարքյան տակ որպիսի այսպես ասած մի փոքր փորձարկում անեմ, որպեսզի ավելի լավ լսենք մեկս։ Եվ Logitech Braille մեկ վարքյան, եթե ժամանակ տակ, մեկ վարքյան։ Այո, եթե մեկն ու մեկդ, որևէ մեկդ գրեք, որ լավ լսվում է թե չէ, ես գոհ կմնամ բոլորից հետ, ուրեմն անցնենք առաջ անգինասկ։ Ինչպես միշտ, նախարարի հերթին, փառքը անվան հոր եւ որդու եւ հոգուն սրբո ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հիսուս Քրիստոս Աստված է, ով նստավ ընդ աչքն մեր հոր եւ գալիս է։ Ուրեմն սպասում եմ, որ հայրենակիցներիցս մեկն ու մեկը գրի, որ լավ լսվում է թե ոչ, վերջերս ունեցած մեր խնդիրներից լսվում է։ Շնորհակալ եմ։ Ով էր Հզոր Հայաստան, շնորհակալ եմ քեզնից։ Եվ դու կեղնես միշտ հզոր, անկասկած։ Ուրեմն անգինասկ նախարարի հերթին ուզում եմ ասեմ, որ լեգիոնը միշտ շարունակում է եւ պետք է շարունակի մինչեւ վերջ, մինչեւ իր նպատակին հասնելու, անդամագրելու հայկական լեգիոնի կորպուսի ռազմական կոմպոնենտին մասնակցելու ռազմական վարժություն գիտելիք մասնագիտականը ձեռք բերելու համար։ Կա մշակված գործ, որին պահանջում է անպայման թիմային եւ հավաքական effort։ Մենք ունենք շատ հանճար մի վարքյան կներեք 1000 ներողություն կապույտ բանը մի վարքյան եթե խնդրեմ էլի։ Մերսի լավ եղբայր, մերսի։ Աղբեր։ Ուրեմն մենք ունենք ռազմական հանճարներ։ Մենք ունենք դա հայրենիքում եւ ունենք հայրենիքից դուրս։ Մենք ունենք բազում շատ ռազմական փորձ չի միայն, այլ այն իմաստությունը, որ այն ինչ որ գիտեի, կարող եմ ավելին իմանալ եւ ազգիս ռազմական օջախը եւ այո նժդեական իր փիլիսոփայության ռազմական փիլիսոփայության նախնահայրերից մեկը մենք համարելով մենք կարող ենք սա մշակել շատ հեշտ ու թյուրուն ուղղակի մեկ բան եմ նկատում անգինասկ երբ նույնիսկ զինվորական խավին կամ դեմոգրաֆիկ սեգմենտացվածին նայում եմ այդ մեր հայ կոչվածը ունի սեգմենտներ ինչպես որևէ մի ազգություն կամ տողմ զինվորականի կողմն էլ կա մի վերապահում
Հիմա ասեմ որն է խնդիրը։ Ուրեմն մերոնք ունեն բնավորություն, որ թիմային եւ թիմ իր երկրի ազգի կամ բանակի անունից, եթե մեկը գնում ենք վան ու ոչ տուրիստ, հաստատ քույրս, հավաքական եւ ասես, որ օրինակ այս ինչ գործը իրականացրեց հայկական լեգիոնի կորպուսը։ Հայկական լեգիոնն է արել այս գործը, այս ռազմական գործողությունը, որը տվել է հաղթանակ։ Որևէ մի ուրիշ տողմի մեջ այդ աստիճանի չկա, այդ գրգռված իրավիճակը սենց կարելի է համարել, որ ինքը պիտի հանդես գա։ Բանակի անունից։ Բանակը առանցին երկիր է, տնգլ։ Դու բանակի անունից չես կարող հանդես գալ։ Դրա համար մեր ամեն ինչը կանանչ է, այսօր կարմիր է մի քիչ, բայց այտենց է, չէ՞։ Մեր ամեն ինչը կանաչ է, դու բանակի անունից անհատորեն չես կարող մի ծաղիկով գարուն բերել, թիմային աշխատանք է։ Օրինակ առանց արտիլերիա սպեցնազը սպեցնազելի կդառնա, ոչ մի բան չի կարող անի։ Բնական օրենքներ կա կռվի բանակի, չէ՞։ Ուրեմն նախարարի հերթին իմ հանճար եղբայրներին զինվորական ուզում եմ մի ուղերձ անեմ, որ պատերազմը արվեստ է, պատերազմելը, բայց բանակը արհեստն է, մասնագիտացված ամեն ինչ կրկնում ենք ամեն օր, անցանք առաջ։ Ուրեմն պիտի խնդրեմ իմ առաջի հերթին, հիմա անդրադարձի կգամ իմ կոմենտների բաժնում, թե ինչ ենք անելու, որը գործ է, եւ այս գործը մնում է, պետք է արվի։ Ուրեմն պիտի խնդրեմ այս իմ զինվորական կողմին, հայ զինվորական կողմին, որը գտնվում է Հայաստանից դուրս, լինի Ամերիկայում, Եվրոպայում, թե որևէ միտեղ։ Նախ մեր սեղանի շուրջ անգինազգ խոսքս միայն զինվորականներին է վերաբերվում։ Մեր սեղանի շուրջ, երբ մեկը խոսում է, ասեղի ձայնը գետին ընկած ժամանակ պետք է գա, սա մեկ։ Այն կողքից ու մյուս կողքից նրա 2-5 թե 4 թե 5 րոպեն թե 3-2 րոպեն, որ րոպեներով ենք խոսում մենք, խախտելը, կարծես մանկապարտեզի մեջ մտնես ու սկսես հայոյել երեխեքի ներկայությամբ։ Ծեծիկը ենթարկենք, չէ՞ տենց մարդուն։ Նույն տեսակ վռնդվելու ենթակա ես դու։ Բայց ես չեմ տեսնում այդ դաստիարակությունը, այդ դիսցիպլինը, այդ կեցվածքը։ Թող ներող լինեն իմ ավակներս էլ, համայնքում շատերին ճանաչում եմ։ Զինվորական մթնոլորտում սեղանի շուրջ երկար էսպես սեղան, հերթով ամեն մեկի իր ասելու, ես ուզում եմ նախապատրաստած լինեմ Երևան գալուց առաջ, որ անգին կամավորներս իմ, եւ խոսքս առաջի հերթին վերաբերվում է փոքր ջոկատի հրամանատարից մինչև որ կամանդիր ենք ասել մեկին, մյուսին ինչը խնդրում եմ, մեր ժողովը, մեր հանդիպումները իրավունք չունի նմանվելու ավականու մեջ եղած ջուր շպրտել, են մի կառատիստը գալ, են Խաչատրյանին քաշ քշել, ազգային ժողովում ծաղիկներ ու դրոշակներ շպրտել, մենք տարբեր երկիր ենք, անգիններ։ Պարոնայք, մենք վերջի արգելաձողն ենք, որից ներս ամեն ինչ հայրեն եւ խիստ։ Սա պահպանել է պետք։ Սա առաջի հերթ, երկրորդը կներեք զինվորականներիս է վերաբերվում նորից։ Այլևս անհատորեն ոչ մեկըտ, ոչ ազգի առջև, ոչ բանակի, հրամանատարության, թե կամավորականների են տեսակը, որ դեր առաջին անգամ հրացիկ բռնել պիտի սովորի։ Նա կարող է այնքան նվիրյալ լինի, որ ձեր շատ բրոքերներին մեդալակիր, նրանց բրոքերներ եմ ասում շատերին։ Բրոքեր եք դուք։ Դուք զինվորական չեք, կաք շատերդ այդպես։ Կարող է գա քեզ surpass եւ քեզ գերադասինա, 1-2 տարվա մեջ որպես զինվորական։
իր նվիրվածությամբ, իր սերը ունենալով, որ ինքը զինվորական է։ Սա այսպես երկու տեսակը կա, մարդ ծնվում է կամ դառնում է այդպես, եթե ինքը նվիրվում է։ Սո պիտի խնդրեմ գալուց առաջ մի հատ նախապատրաստվենք ծանոթում։ Առաջին հանդիպումը ծանոթանալու ենք իրար։ Դրան մենք ասում ենք introductory եւ orientation, մի հատ օրիենտացիայի ենք գալիս մեկս մյուսիս հետ, թե ինչպես մենք կարող ենք աշխատել յոլա գնալով իրար հետ, հենց այդպես։ Կոպիտ եմ ասում, բայց այդպես տերմիններով չձանձրացնեմ իմ ժողովրդին։ Մյուսը բիզնեսի ոլորտն է, որին առաջի հանդիպումը մեծ կորպորացիաները երբ ակուզացիա եւ merger պիտի իրականացնեն, այս ակուզացիայի կամ merger, միացման, միատեղ նույն կորպորացիան դառնալու թե ինչպես համաձայնությունները, համաձայնագրերի եւ clause and contingency-ները իրենց փաստաբաններով անցնելուց առաջ այսպես դոկումենտներով նրանք առաջի հանդիպումը կայացնում են որպես քիմիական հանդիպում, chemistry meeting, այսինքն մենք կարող ենք արդյոք մեկս մյուսիս հետ աշխատել։ So եկեք introductory ծանոթման եւ օրիենտացիայի հանդիպումը անվանենք առաջին հանդիպումը, ուղղակի զրույց, պատմություն պատմել Արցախյան պատերազմից մինչև կան մարդիկ, ովքեր Աֆղանստան են ծառայել այս կողմեն կողմ, հերթականությունով պատմություններ լսելով մեկս մյուսիս հետ շփվել, ծանոթանալ, սա առաջի հանդիպում Երևանում։ Երկրորդը ծանոթում գործնականի եւ օրակարգու աջենդա, թե որ գործողության եւ գործի մասին պիտի խոսենք։ Այնտեղ կպատրաստվեք, կդնեք բոլորի առջև, թե որնա ձեր ու մեր ու բոլորիս միասին հավաքական, դու չէ մենքը, որ պիտի իրականացնենք, որ մենք ամիսը 2 օրվա մեջ տեղավորելով 24-ից 28 ամսվա մեջ գերադասենք որևէ մի երկիր մեր տարածաշրջանում եւ այդ աշխարհամասում։ Աֆրիկայում զորամաս ունենալու սեփական հնարավորություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի։ Մենք կարող ենք որպես կամավորական զորք մեր բանակը բերել այդ կարգավիճակի, բայց չէ։ Չես խոսում։ Բա հեշտեր, որ ես ձորի մեջ հելաչոլը այսինչ քարի հետևից սենց կրակեցի դուրս ճակատին, ախպեր ջան, եղբայր, անհատ օրեն խոսելը կասեցնում ենք։ Եվ այդ օրը մենք ուզում եմ առաջի հանդիպումը, երբ կեզրափակենք, ով ուզում է թող տեսնի, ես ուզում եմ մի բան խնդրեմ բոլոր ավակներից։ Երդվում ենք, որ այլևս կանգ առնել չկա, չանք ու ատամներով կռիվ պիտի տանք, հզորանալու ուղղությամբ եւ միացյալ լինելով հարություն տանք Սարդարապետյան ոգու։ Սա կգա հավատքի հողի վրա կանգնելուց հետո, մինչև դու չգաս այդ ռեալիզացիային, այդ օրիենտացիային, որ դու հայարակելական Սուրբ եկեղեցու որդի ես, պարոնայք սպաներ եւ ինքնասպաներ, այդ հավատքի վրա եթե չհիմնես, դու անընդհատ գլուխդ ստոլբին կխփես, ճիշտ զինվորական տերմիններով ասած, դու չես կարող կայանալ, որովհետև հավատքիցդ անջատել են քեզ։ Բոլորս առաջի հանդիպում կրկնում եմ Երևանում, ծանոթման եւ ծանոթություն, մենք կհովանավորենք այդ բոլորը, մենք կիրականացնենք այդ ամեն ինչը։ Եթե մենք ունենք այսօր ինքնիշխան, անկախ, ազատ անկախ Հայաստանի Հանրապետություն, ուրեմն ոչ մեկը անհանգստանալով, եթե օտար երկրի ուժ է, ինչպես ճորտատիրական Ռուսաստանի համերգները իմ երկրում,
Ուրեմն ոչ մեկի իրավունք չունի հանդես գա եւ արգելք լինի մեզ։ Ոչ էլ Ամերիկայի կապիկությունը, ոչ էլ ՆԱՏՕ-ի ցիրքը։ Անգինաս գուզում եմ մի անդրադարձ անեմ ձեզ, անելուց առաջ ուզում եմ ասեմ մեզ միանալու համար։ Պիտի խնդրեմ զանգահարեք մեր գլխավոր շտաբի հեռախոսահամարին եւ դա 818 221 7941 ԻՊՀ միշտ հայ, հայկական լեգիոնի կորպուս։ Ունենք շատ խիտ եւ այլևս բարդ վարժություններ, որ գալիս են, տակտիկալ ու օպերատիվ ու տակտիկալ ու ինչի՞ չէ մանավրել ասենք, հա, այդ բառն էլ ավելացնենք։ Բայց օպերատիվ ու տակտիկալ վարժություններ, որ գալիս են, operations and tactics, էսի արդեն բարթանումը, արդեն հասնում ենք ծուղակի եւ այս կողմ են կողմ ուզում եմ լուրջ ընդունեք, խնդրում եմ։ Համայնքում կան էլի այդ հարիսան սխալ խառնող տեսակը կարե միշտ որ ինչքան բացատրում էի սխալ էր խառնում։ Չգիտեմ, եկեղեցում մեծացած կամ շփված շատերդ կա։ Այս տեսակը կա, անընդհատ բացատրում ես, մարդը չի հասկանում, որ ասում ես տղա ջան, քայլերը կա սրա։ Դու բնական օրենքը չես կարող փոխել ոչ արվեստի պատերազմելու, ոչ էլ բնական կռիվը, բնական օրենքները կռվի, ոչ էլ բանակի բնական օրենքները, որոնք աշխատանքի գործիքներն են, այդ արհեստի մեջ ոչ թե արվեստի։ Բանակը արհեստն է անգինազգ։ Երբ բանակը փոխանակում է առաջի կրակոցները հակառակորդի հետ, դառնում է իր աշխատանքը արվեստ։ Սա հաստատ։ Ուրեմն պիտի խնդրեմ մեզ միանալու համար շովինիզմը թողնենք եւ միացեք մեզ զանգահարելով 818 221 7941 ավակ գերագույն խորհուրդ իմ բոլոր ավակներին խնդրանքս ինչպես ավակներիցս մեկի հետ այսօր զրույց ունեցա համայնքում եւ միասնություն է կոչանում այդ մարդը եւ իրավունք ունի եւ միասնություն ինչ առումով անգինասկ եթե տեսեք շատերը կարող է վիրավորվեն այստեղ ասեն էսի էսպես չի եմպե բայց իրականությունն է եթե որևէ մի անձ ազգի գործի մեջ ուզում է վերապահել մենք չենք դիպչում այն տղաների հիշատակին որոնք եղել են դաշնակցական եւ ազգի նվիրյալ իրաորում նրանք հավերժացած հերոսներ են ինչպես որևէ մի մեր ընկած զինվորը, որ իր կյանքը դրել է հայրենիքի համար, բայց ժամանակ առ ժամանակ գալիս են, որ անհնարինն են, քարտեզներ են փոխվում, կներեք, ազգի մեծ գործին մասնակցելու համար, որևէ մի երիտասարդ, եթե դաշնակցական է, պետք է անդամատոմսակը դնի սեղանին հրաժարվի, նոր մասնակցի ազգի գործին։ Սա մեկ կուսակցություն է, որ ես կարծում եմ այլևս համոզված եմ, որ ազգը մերժեց այլևս, վերջ։ Կա մի ժամանակ, որ դու ասում ես եղբայր, ես հայ եմ, ես ասինչ կազմակերպությանը պիտի միանամ, որովհետև ազգիս ավելի օգուտ կուտա գոր։ Իմ անգին Լիբանանի հայ կամ Սիրիա որևէ միտեղ։ Ախպեր հերիք հանգեր, գիտենք տրադիցիա կար, բայց էսի ծուռը արդեն։ Դու զիջում ես, դու Քոչարյան ես պաշտպանում, եղբայր։ Ես հրաժարվա քեզնից։ Եվ ինքը իրավունք ունի տնելու ինքն իր կազմակերպությունը կամ թող ստեղծի մի ուրիշ բան։ Խնդիր չի, մրցույթը լավագույնն է բերում հայրենիքի համար։ Ուղղակի այդ մի կերպարը, այդ մի երևույթը մերժվեց այլևս ազգի կողմից, ես համոզված եմ։ Սա մեկ։ Երկրորդ հերթին ավակներիս կոչ եմ անում, որ որևէ մեկը եթե կազմակերպություն է ներկայացնում, խնդիր չի մեզ համար։ Բացի այդ մեկից։ Ուրեմն ավակներին կոչ, որ հավաքվեն ավակ գերագույն խորհրդի սեղանի շուրջ, այլևս տղաներ իրար գլուխ հավաքվենք մի հատ, էս ուրա գնում ես ազգն ու հայրենիք, էս ինչ է կատարվում։ Եվ մենք կարող ենք այն ինչ որ չենք կորցրել է, ժամանակավորապես սարքել են ռազմական դավաճանությամբ, մենք այդ բոլորը ետ բերելու հնարավորություն ունենք մինչև Գուրգետ, Նախիջևան ու Վան։
Եվ ասեմ, մեզ միանալու համար ավակներիս կոչս շատ կարևոր մի փոքր էլ ուրեմն անդրադարձ ունեմ, որ միացյալ մեկ սեղանի շուրջ եւ դելեգացիայի ենթարկենք մեծ գործը Սուրբ Ուխտը ըստ կաբինետի, այսպես համարենք, ամեն մի կազմակերպություն թող ներկայացնի մեկ կաբինետ, բայց հավաքվեք, ավակներից հրավիրելու եմ զանգահարեք հետևյալ հեռախոսահամարով նույն մեր գլխավոր շտաբը հայկական լեգիոնի կորպուսի հեռախոսահամարը կրկնեմ 818 221 7941 անգինազգ մեր հայրենիքի եւ ազգի, մեր եկեղեցու եւ մեր հայ հայրենիքի, մեր Սուրբ Հայաստան, Սուրբ հայրենիքի շուրջ եւ գլոբալ առումով էլ կարող եմ ասել, ընդհանրապես պատտվում են երկու կապիկների ցիրկ եւ երկու կապիկների ցիրկն էլ ունեն կապիկների տրիներ Իսրայել ուրեմն Ամերիկա-Թուրքիա կապիկների շո լավ լսեք Ռուսաստան-ՆԱՏՕ կապիկների շո այս 4-ն էլ կարան ռադները քաշեն մեր գլխից Եթե սրանք չեն ուզում անդրադարձի գան, որ այլևս քրիստոնյա աշխարհը տեղյակ է, որ Թուրքին օգտագործելով դուք էլ պոպկորն ու կոկա-կոլան դրած կապիկ A Կրեմլի եւ կապիկ B Ամերիկա դրած դիտում եք քրիստոնյա եղերն։ Եվ սա ասում եմ գլոբալ առումով եւ աշխարհով մեկ։ 4-ը էլ կարող եք ռադներդ քաշեք մեր գլխից, եթե դուք ուզում եք համագործակից լինեք, Ամերիկա թե Ռուսաստան մեզ համար տարբերություն չկա, ոչ ռսա մետեմ, ոչ էլ պեպենոտա անգլիացու մետեմ։ Բայց այստեղ մի քիչ արդարորեն նայենք, էլի, ոնց է քո դեսպանը շնորհավորում ազիկին, եւ այսօր լսում ես կապիկ, Սենատ ու Կոնգրես, you and your monkey show, listen to me, I'm looking at an Armenian church that's guarded by a Russian soldier where an Armenian needs a guard to visit. And you have left it, you, Americans, have left that to the Turk. You just gave that to the Turk. And Russia took it by action and act. You gave it by omitting your moral and legal act to speak against it. There cometh a time when the one that's coming is going to speak, and America, please become that one nation under God, or you are a nation that is already under. You're going to destroy yourself from inside. You're going to have so much division. You're not going to be able to figure out what is going on until it's too late, and then you're going to hear the voice saying, do not blame anyone. I did this by being absent because you rejected me, thy God. So America, become that one nation under God, or you are already under. You must speak and condemn and back Azerbaijan back where it belongs and not recognize legal boundaries of a created territory by England, by your crypto-Masonic gangs, and so on and so forth. Ուրեմն անգինազգ, երկու կապիկների ցիրկը կրկնելու եմ, լավ լսեք, մեր ազգի շուրջ, Աֆրիկայում մեր Էթիոպիացի եղբայրների շուրջ, բոլոր արաքելական եւ օրթոդոքս եւ բոլոր քրիստոնյա ազգերի ազնվական եւ հին ու ավանդական մեր հին իսկական եկեղեցու գլխին պատտվող էներգիաները, որոնք կապիկի ցիրկ են, սրանք կապիկներ են անգինազգ, լավ լսեք, Ամերիկա-Թուրքիա, խռովեցի բարշեմ, պաչի կանեմ, չէ գնա, այսօր գլուխս ցավում է մոտս չգա սենց, կապիկների ցիրկ, Ռուսաստան-ՆԱՏՕ, կապիկների ցիրկ, եւ մեզ արանքում մատաղ չեն կարողանալու անեն սրանք,
Եվ չեն կարող անգին ազգ։ Եթե մենք խելքս պարոնայք հավաքենք գլուխներներս։ Կան հասկացող եվրոպական երկրներ, ես համարում եմ Ֆրանսիային նրանցից մեկը։ Եվ ես հավատում եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները, we've said it, we're going to say it again, USA plus Armenia equals freedom. Բայց այստեղ կա ժամանակ, որ այլևս թշնամի է։ Եվ մենք գործ ունենք անելու, պարոնայք։ Քույրեր, եղբայրներ ու քույրեր, ավակ գերագույն խորհրդին միանալու համար։ Մի բան էլ ավելացնեմ։ Այլևս եւ այսուհետև աբսոլյուտ ճշմարտությունը ասելուց ոչ մի դեպքում չքաշվեք ու չընկճվեք, որովհետև մեր Աստված ճշմարտություն է։ Ինչպես ասեց մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Փառքը անվան Հոր եւ Որդու եւ Հոգուն Սրբո, ամեն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Պահյայի պահպանյաց ազգս հայոց, եւս երգիրս Հայաստանյաց ընթովանի Սուրբ եւ պատվական խաչովը Քրիստոսի, ամեն։ Անգին ազգ ունենք էջմիածին։ Լսում եք, մի նայեք, որ գորտերը մորտերը տենց մտել են դուրս են եկել մի երկու, ունենք էջմիածին, լավ լսեք, ունենք Սուրբ մարտիրոսած նախնահայրեր։ Մեր սրբերի պատմությունները անտեսված են մինչ այսօր, լիարժեք չենք սովորացնում։ Դրա համար ԻՊՀ-ն կառուցել է եւ կառուցելու է, Հայաստանում եղնող կրթված երիտասարդները կտան դաս եւ կվճարվեն այստեղից, online ոչ մեկին չհավատակ, կստեն։ Եվ մենք իրականացնելու ենք այս գործը։ Նրանց հոգևոր արժեքները մեր երեխաներին Ամերիկայով, Եվրոպաներով մենք։ Եվ ոչ մեկին թույլ չենք տա իրենց չափանշերով տան մեզ դասընթաց եւ դասացուցակ, ոչ, մենք կմեծացնենք մեր երեխային, ոնց որ մեզ ա ձեռք տալիս։ Այդ երեխան Աստծո պտուղն է եւ մենք տնտեսը որպես ծնող։ Հայ երեխան պիտի առաջնորդի հայկականը եւ առաջնորդի քրիստոնյա բանակ։ Պիտի խնդրեմ զանգահարեք ավակներս։ Եզրափակելով ասեմ նորից հեռախոսահամարը կրկնելով 818 221 7941 Աստված պահապան ձեզ բոլորիդ։ Thank you for watching and listening. Yes, I'll repeat it. USA plus Armenia equals freedom. Շնորհակալ եմ ձեր բոլորիդ ուշադրության համար։ Աստված օրհնի քեզ ազգս։ Գալիս ենք տուն գնում ենք Վան եւ դա ոչ տուրիստ։ Աստված օրհնի։ Քալդարիվան